Սիրելի գործընկերներ, երկու կետի եմ ուզում անդրադառնալ, որ այս օրենքի քննարկման ժամանակ երկու կետ անընդհատ բարձրաձայնվում էր որպես անարդարություն։ Իմ որդին հիմա ծառայում է, եւ առաջին անգամ, երբ որ լսեց այս օրենքի մասին, ինքը ինձ զանգահարեց, ասեց՝ դա անարդար է, բա ինչի պիտի ես 2 տարի ծառայեմ, իսկ հունվարին եկողները ծառայեն 1.5 տարի։ Ես հանգիստ իրեն ասացի, որ ցանկացած պահին, երբ որ դա ընդունվեր, դա դրանից առաջ կես տարի զինծառայության անցած զինվորներն ասելու էին անարդար է։ Նույն ձև անարդար է այն տղան, որ 10 տարի առաջ է 2 տարի ծառայել, այնպես որ դադարիր անարդարություն փնտրել այնտեղ, որտեղ չկա։ Լրիվ նորմալ է, մի օր պետք է ընդունվեր եւ դրանից առաջ մարդիկ պիտի 2 տարի ծառայեն։ Պարոն Օհանյան, ձեր բարձրացած երկրորդ հարցին, ատեստավորման հետ կապված, ես երբեք ինձ թույլ չեմ տա ձեր հետ բանավիճի մտնել բանակի հարցում, որտեվ ես չեմ անցել այդ ճանապարհը, որ դուք եք անցել, չգիտեմ այդքան, ինչքան դուք գիտեք, զուտ ուզում եմ կիսվել իմ տպավորությամբ, որը ես տեսնում եմ տղայիս ծառայության ընթացքում։ Այն, որ բազային աշխատավարձը զինծառայողների պիտի բարձրացվի, ես այդ լրիվ համաձայն եմ, լրիվ նորմալ է եւ կարծում եմ մենք գնում ենք այդ ճանապարհով, բայց ատեստավորման հետ կապված, տեսեք, իրենց զորամասում հրամանատարը որոշում է կայացրել ատեստավորման հիման վրա կիրակի օրերը երեխաները ազատ, տղաները, կներեք, չի կարելի այդպես ասել, տղաները ազատ օր են ստանում կիրակի օրը, եւ դուք չեք պատկերացնում ինչ մրցակցություն է, ինչ առողջ մրցակցություն է այդ զորամասում, այո, որ ամբողջ շաբաթվա ընթացքում իրենց մասնագիտական եւ ֆիզիկական քննությունների արդյունքում ով լավ արդյունք է ցույց տալիս, գնում է։ Գրեթե բոլոր զորամասի զինծառայողները կիրակի օրը դրսում են ու այնքան լավ են դրանից զգում։ Եւ պարոն Պապիկյան, ես ուզում եմ հպարտանալ այն ճանապարհով, որ մենք անցել ենք, եւ այն ծրագրով, որ մենք բերել ենք, գուցե պետք չի բարձրաձայնել, բայց իմ ծրագրավորող տղան այնքան է ոգևորվել Պաշտպան հայրենաց ծրագրով, որ հիմա պայմանագիր է կնքել եւ 5 տարի ծառայելու է մեր բանակում, ես հպարտանում եմ դրանով ու ինձ ոգևորված ասում է, գիտես ինչ լավ պայմաններ են, ասում գիտեմ, մենք ենք այդ պայմանները բերել, այնպես որ կարծում եմ, եթե պատասխանեցի այդ հարցին, շնորհակալություն։